էլեկտորալ պրոցեսների մասին, էլեկտորալ պրոցեսներով, ընտրություններով փոփոխություններ անելու մասին մտածելուց մենք միշտ պիտի իմանանք, որ տերը գործընթացի լինելու ենք մենք։ Ինչ խախտումներ ուզում է անի Փաշինյանը, ինչպես 21 թվականին, այնպես վաղվա խախտումները, այնպես էլ 26-ին։ Այդ խախտումները արձանագրողները երբեմն ինչ որ պետքա տեսնեն, չեն տեսնում, իսկ որպես կանոն դա այդպես է, երբեմն իսկ որպես կանոն դա այդպես է, ինչ որ պետք է լսեն, չեն լսում, ինչ որ պետք է արձանագրեն, չեն արձանագրում։ Մեր ուժը, ժողովուրդ ջան, մեր հույսը մենակ մեր վրա է։ Շատ կարևոր բան ես ասում իրականում, որտեվ տենց մեկ շատ ենք էլի ասում, դրսի, օքեյ, դուրսը իր հերթին, բայց չի լինելու հիմնական գործող անձը մենք պետք է լինենք ու մեր ուսերին պետք է լինենք։ Հա, ընդհանրապես դրսի։ Այդ քո ասացի վրա ասեմ, էլի, այսօր շատ կարևոր հարց էր, Գոհարը Մելոյան, պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի ներկայացուցիչ, որը այն մի քանի դիտորդական կազմակերպություններից մեկի ղեկավարն է, որը գրանցված էր Վաղարշապատի ընտրություններում, հայտնեց հանրությանը, որ ինչ որ պրոցես է իրանց նկատմամբ իրականացում զրկելու դիտորդական առաքելությունից։ Խոսքը վերաբերում է, ես ինչքան հասկացա, իրանց կազմակերպությանը, որոնց հետ հարցեր կային։ Երկրորդը Հայաքվեին, որը նույնպես դիտորդություն են անում, երրորդն էլ Թաթոյան կենտրոնին, որոնց հետ նույնպես ինչ որ հարցեր կային։ Երեք իրական դիտորդական խմբերին, հա, մարդիկ, ոչ իշխանամերձ, որոնք որ իշխանամերձ չեն ու բնականաբար այդ մարդիկ են ավելի կարևոր իրանց դիտորդությունը, որտեղ շատ կներեք, ես վստահելու ոչ մի պատճառ չունեմ, ասենք Դանիել Իոաննիսյանի, դե չունեմ, այ ախպեր ջան, ինչ ես ուզում։ Ինքը հայհոյանքի համար ասում, շարունակ։ Որովհետև այս մարդը, հա, ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում։ Քեզ ասած կալանավորելու դու պատրաստվի։ Այտենց դաժե Վազգենը չէր ասել։ Այտենց բան չէր։ Որովհետև հենց այս տարական բան էլի, ասենք մարդը գալիս են սենց խայտառակ գործողություն են կատարում, լրատվական են փակում, բռնում ասում այս համադրությունը բացեցի, կարդացի, այնտեղ քֆուր տալու իրավունք չտեսա։ Այ քեզ։ Հա, բայց դաժե պրիմիտիվ բան չգիտի, որ ախր մարդու ինչա կարելի մարդը որ անի, այդ չպետք է գրած լինի սահմանը։ Հենց հետ գրածը ինչ չի կարելի անի։ Այո, Իմիջիալից մի հատ էլ էլի նախ Էջմիածնի թեմայի հետ կապված, ընդ որում որովհետև նոր բանն է, այս չի եղել երբեմն կարևոր է։ Այո, ընդ որում դե հասկանում եք, իրանք լիքը բաները այսպես ասած ապկատկա են անում հաջորդ մեծ համապետական ընտրական պրոցեսներից առաջ։ Ընդ որում քո նշած երեք կազմակերպություններից ես չեմ հիշում Թաթոյանենք դիտորդական փորձառություն ունեն թե չէ, բայց Հայաքվեն ու Գոհարի ՀԿ-ն վստահաբար մի քանի ընտրությունների, առնվազն մի քանի ընտրության շատ արդյունավետ դիտորդականի փորձառություն, այսինքն այն պատճառաբանություն անել, թե դե հա ինչ ա եղել որ, չէ, ինչ ա եղել որ չի, շատ կարևոր գործողություն եք իրենք, շատ վտանգավոր գործողություն եք իրականացնում։